Հիսուս Աստծո բնությամբ էր, ամեն ինչով հոր նման էր, բայց իր փառքով չզմայլվեց, մարդացավ ու շատ խոնարհվեց. Իջավ երկիր, ունայնացավ, ծառայի բնություն ստացավ, իր խաչով նա ճամփա հարթեց, հայրն էլ նրան շատ բարձրացրեց. Հիսուս անունը փառավորեց, իր զորությամբ հրամայեց, որ ամեն ձունք պիտի ծրվի, ճշմարտությունը դավանի, որ Հիսուսն Աստծո որդին է, դատաստանից ազատողն է. Ասա, դու ես Աստծո փառքը, իմ փրկիչը և իմ կյանքը։